Նախորդ նստաշրջանի ընթացքում խորհրդարանն ընդունել է 112 օրենք։ Ըստ ազգային ժողովի մոնիտորինգ ծրագրի խորհրդարանի նախաձեռնողական ցուցանիշը նվազել է։ Ընդունված օրենքների միայն 5%-ն է խորհրդարանի նախաձեռնությամբ, 95%-ը կառավարության նախաձեռնություններն են։ Ավելացել են նաև լրակյաց պատգամավորները։ Այս նստաշրջան 77-ն էին, նախորդ 67-ի համեմատակ։ Ամենաշատ բացակայող պատգամավորներն են Գագիկ Ծառուկյանը եւ Աշոտ Աղաբաբյանը։ Ամենաակտիվ պատգամավորը ԲՀԿ-ական Միքայել Մելքումյանն է։ Շատ օրինագծերի քննարկում բուն բովանդակային, այնպես էլ նույնը խորհրդանի դահլիճում 20-22 պատգամավորան ներկա լինում։ Կես ժամ հետո շատ քչանում են, սա էլ է ցավալի։ Ըստ պատգամավորների ներկայացրած գույքի եւ եկամուտների հայտարարագրի, ամենաշատ դրամական միջոցներ հայտարարագրած պատգամավորները Գագիկ Ծառուկյանը, Սամվել Ալեքսանյանն ու Գրիգորի Մարկարյանն են։ Լիաննա Ներսիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։